Նոյեմբերի 17-ին ախալքալակի խաս բաղճա զբոսայգում անցկացվեց երազանքի օրվա կապակցությամբ միջոցառում։ Միջոցառման խորագիրներ մեծ երազանքները փոքր քաղաքում իրականություն են։ Իսկ մենք փորձեցինք պարզել, թե որոնք են միջոցառման մասնակիցների երազանքները և թե ինչ են նրանք պատրաստ իրենց երազանքին հասնելու համար։ Իսկ ուզեմ որ մեծնամ, լավ աղջիկ դառնամ։ Փոքրիկներից մեկը, չնայած նրան, որ չասեց իր երազանքը, սակայն նշեց, որ իր երազանքին հասնելու համար պատրաստ է ամեն ինչի։ Այդիկ սեկրետ է, չեմ սա։ Օրինակ մեր մաշտի մագը ջարդ եմ, այդպես։ Իհարկե, մենակ երազանքով ավելի չէ գալու, երազանքի հետ պետք է և ձգտել այդ երազանքին հասնել։ Ես որպես աշտի նահանգին երկար ապրող մարդ կարող եմ ասել, որ եթե մարդը միայն երազանք ունի և այդ երազանքի դեպի ոչ մի բան չի անում, այդ երազանքը կյանքում չի կատարվի իրան։ Ո՞րն է ձեր երազանքին հասնելու նախընտրելի ճանապարհը։ Ձգտել և ամեն գնով հասնել դրան։